Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկոմ։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Էժան բնակարան վաճառելու պատրվակով խարդախել եւ հափշտակել է մի դեպքում $55,000, մյուս դեպքում $20,000 եւ 32 միլիոն դրամ։ Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոնում տեղավորված Սարգիս Արաքելյանի ուսման եւ այլ խնդիրների լուծումը ստանձնեց ոստիկանությունը։ Հիմնականում մտնում էին երկրորդ հարկի բնակարաններ, աչքի տակ էին առնում պատուհանները, որոնք չունեին ճաղավանդակներ ու ներս մտնում։ Փետրվարի 4-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Տրայան Հրիստեայան եւ նրան ուղեկցող անձանց։ Ողջունելով հյուրերին Վլադիմիր Գասպարյանը բարձր գնահատեց Եվրոպական միության հետ արդեն տարիներ տևող համագործակցությունը, մասնավորապես աջակցությունն ու օժանդակությունը ոստիկանության բարեփոխումների գործընթացին։ Ոստիկանության պետն առադարձավ նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքին եւ նշեց, որ նախագահի թեկնածուի հետ կատարվածը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկվել են բոլոր անհրաժեշտ գործողությունները։ Գործի նախաքնությունը վարում է ազգային անվտանգության ծառայությունը, ստեղծվել է համատեղ օպերատիվ քնչական խումբ։ Վլադիմիր Գասպարյանը հիշեցրեց, որ դեռևս հունվարի 17-ի հայտարարությամբ ոստիկանությունը օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակում պատասխանատվություն է ստանձնել ընտրությունների պատշաճ մակարդակով անցկացնելու համար և հանձնառությանը հավատարիմ ձեռնարկել է մի շարք միջոցառումներ։ Ոստիկանության կենտրոնական ապարատում կազմավորվել և ոստիկանության պետի առաջին տեղակալի գլխավորությամբ գործում է օպերատիվ շտաբ, որը ղեկավարում ու վերահսկում է ամբողջ գործընթացը։ Անձնակազմին ուսուցանվում է ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների ուղեցույցը, վերլուծվում եւ կիրառվում է ազգային ժողովի եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքում ձեռքբերված փորձը, մարզեր գործուղված մասնագետները խորհրդատվական աշխատանք են կատարում տեղերում, սերտ է համագործակցությունը դիտորդական առաքելությունների եւ զանգվածային լրատվության միջոցների հետ, հստակ գործում է ընտրություններին առնչվող ահազանգերին ու հրապարակումներին արձագանքելու մեխանիզմը եւ այլն։ Տրայան Հրիստեան գոհունակություն հայտնեց ոստիկանության ձեռնարկած քայլերի առնչությամբ եւ հետագա համագործակցության ու աջակցության պատրաստակամություն հայտնեց։ Վլադիմիր Գասպարյանը վերահաստատեց նախագահի թեկնածուների եւ նախընտրական հավաքների անվտանգությունն ապահովելու ոստիկանության հանձնառությունը ու հավաստիացրեց, որ ամեն ինչ է արվում միջազգային չափորոշիչներին համապատասխան ընտրություններ անցկացնելու համար։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր եւս։ Բոլոր հանցատեսակներից էլ խուսափելու համար մասնագետները խորհուրդներ են մշակել, նաև խարդախության։ Այս դեպքում ամենաառանցքային խորհուրդը հետևյալն է. չտրվել խոշոր շահում ունենալու գայթակղությանը, իսկ ներկայացվող դեպքում և ակնկալվող շահումներ խոշոր և սպասվելիք կորուստը։ Անցած տարի արձանագրվել է խարդախության 892, բացահայտվել 602 դեպք։ Բնավ չափազանցություն չէ, երբ թե պրակտիկ իրավապահները և տեսաբանները պնդում են, որ խարդախությունը դժվար հիմնավորվող հանցատեսակների շարքից է։ Դժվար, բայց ոչ անապացուցելի։ Այս համոզմունքն է ոստիկանի, նաև կոնկրետ խարդախության դեպքերի բացահայտումով զբաղվող ոստիկանի թե հոգեբանության, թե գործողությունների հիմքում։ Խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու օրերս բացահայտված փաստը վկայում է, որ մեր երկու դիտարկումներն էլ ճիշտ են։ Օրեր առաջ ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում օպերատիվ տեղեկություն ստացվեց։ Մայրաքաղաքի մի բնակիչ պատրաստվում էր թանկարժեք բնակարան ձեռք բերել հյուսիսային պողոտայում։ Համոզված էր, որ խոշոր շահում է ունենալու, քանի որ առաջարկող բնակարանը մի քանի անգամ էժան էր գնելու շուկայականից։ Գործարք առաջարկողներն իրենց հերթին խոշոր շահումի ակնկալիք ունեին, իսկ բնակարանը աճուրդի էր դրված։
Այստեղ կասկածահարույցը գործարքի բոլոր կողմերի միասնականությունն էր իրենց բաժին խոշոր շահում ունենալու հարցում և թանկարժեք բնակարանի վաճառքը իրականից մի քանի անգամ էժան գնով։ Քրեական հետախույզները բնականաբար ավելի իրատեսորեն վերլուծեցին ստացված օպերատիվ տեղեկություններն ու նախապատրաստվող գործարքում ոչ թե խոշոր շահումներ, այլ խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումարի հափշտակության հատկանիշներ գտան։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում ձևավորված խումբը գործի անցավ։ Ստացված տեղեկություններն առաջեշտ վերլուծության ենթարկվեցին, մշակվեց օպերատիվ միջոցառման պլան։ Արդարադատության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հետ համագործակցելու որոշում կայացվեց։ Խարդախությանը որպես կանոն հատուկ է լուրջ նախապատրաստական աշխատանքը, խաբեության գործընթացի հնարավոր բոլոր զարգացումները հաշվի առնելը, մասնավորապես կոնկրետ գործողության պահին չմերկացվելը, եթե հաջողվեր, հենց այս մեխին պետք է հարվածեին ոստիկանները, հաջողվեց։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության ԴԱՀԿ ծառայողների հետ համատեղ մեր կողմից ձեռնարկված միջոցառումներով խափանվել է հանցագործության կատարումը, անմիջապես խարդախություն կատարելու պահին 45 միլիոն դրամ գումարով եւ կեղծ անդորագրով հանդերձ ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժին բերման են ենթարկվել Էմիլ Ջավադյանը, Արմեն Աղայանը եւ Սեդրակ Մարտիրոսյանը։ Սա այն ճակատագրական պահն էր, երբ և վաճառողները և գնորդը հասկացան, որ ոչ թե շահել, այլ տանուլ են տվել։ Իհարկե անակնկալ ձախողման մղձավանջն էլ ակնառու էր։ Անշարժ գույքի արքո վաճառք։ Աճուրդի կայացած գործարքը, որովհետև աճուրդով գնորդը գնի։ Դեռ գործարք էին անում, ես հետներն էի բարձացելի։ Նու կարելի ասել համ կոնսուլտատ է, համ էլ իմանայի, հասկանայի ոնց ալում, ինչ ալում։ Ինձանից չէր գնում, ես էլ եմ միջնորդ փաստոր եմ, բայց… Այդ տունը երրորդ անց պետի կար առներ։ Էժան տուն կար, պետի չոր էժան էր, դենց առնի։ Ես այդ երրորդ անցի հետ արդեն նոր, մենք նոր իմանայինք, այդ երրորդ անցը առնելու այդ բնակարանը։ Հստակ չգիտեմ, կարծում եմ դուք ավելի լավ պետք է իմանաք։ Էդիկացած խնդրում եմ, մեզ փողը մի հատ հաշվեք, չլասի հաշվում։ 45 միլիոն։ Առաջարկել էին, դե ես ինքս փող չունեմ, բան չունեմ, այտենց էլ է։ Երևի անփորձելնելը հետևանքներ ունենում։ Իսկ Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում հարուցված քրեական գործով նախաքննական մարմնին փաստորեն առավել մեծ ծավալի աշխատանք էր սպասվում։ Նախաքննությամբ պարզվեց, որ այս անկատար մնացած գործարքի նախաձեռնողը մայրաքաղաքի Քերրու փողոցի 91 տան բնակիչ Ռուբեն Բախշիի Գալստյանն է։ Անշարժ գույք գնել ցանկացող մի շարք անձանց, ներկայանալով դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունում կապեր ունեցող մարդ, Գալստյանը խոստացել է, որ կարող է այդ ծառայությունում իրականացվող հարկադիր էլեկտրոնային աճուրդով օգնել ձեռք բերել շուկայականից էժան անշարժ գույք։ Առաջարկներն ավելի իրատեսական մատուցելու և իրեն դիմողների վստահությունն ամրապնդելու նպատակով նաև կեղծ փաստաթղթեր է օգտագործել ու փաստորեն առատ բերքահավաք է արել։ Ըստ նախաքննական մարմնի ձեռք բերած տվյալների, խարդախությամբ տիրացել է առանձնապես խոշոր չափերի գումարների, ընդհանուր առմամբ 187,000 դոլարի։ Մասնավորապես պարզվել է, որ Ռուբեն Գալստյանը նախորդ տարվա ընթացքում նույն եղանակով եւս երկու քաղաքացու հյուսիսային պողոտայում ինքնարժեքից գալի էժան բնակարան վաճառելու պատրվակով խարդախել եւ հափշտակել է մի դեպքում 55,000 դոլար, մյուս դեպքում 20,000 դոլար եւ 32 միլիոն դրամ։ 2012 թվականի դեկտեմբերի 6-ին էլ Նիկոլ Դումանի առաջին շենքի 5-րդ բնակարանի վաճառքի իմիտացիայի արդյունքում մեկ այլ քաղաքացուց Գալստյանը հափշտակել էր 32 միլիոն դրամ։ Փաստի արդիվ հարուցված քրեական գործով 2013 թվականի հունվարի 31-ին Ռուբեն Բախշիի Գալստյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։
Այս գործի վարույթի դինամիկան ենթադրում է, որ քրեական գործի հատորները դեռ կավելանան։ Իրավապահները հիմնավոր կասկածներ ունեն, որ հետախուզման մեջ գտնվող Ռուբեն Գալստյանի գործողություններից տուժած քաղաքացիների թիվն անհամեմատ մեծ է։ Որպես հետգրություն ասենք, որ խարդախությունից պաշտպանված լինելու լավագույն ձևը ցանկացած գործարքի դեպքում կամ պայմանավորվածություն ձեռք բերելիս օրենքի տարին հավատարիմ մնալն է, անկախ գայթակղության դրամաչափից։ Հիշեք սա, ու հիշեք նաև, որքան էլ խրթին, բարդ ու ժամանակատար խարդախությունն էլ է բացահայտվում, այն պարզ դրամաբանությամբ, որ հանցագործություն է և չի կարող չբացահայտվել։ Բնակարանային գողությունների մեջ մասնագիտացած խումբը գործունեություն էր ծավալել վաղուց, ասպատակել էր մայրաքաղաքի բազմաբնակարան շենքերը, և ինչ որ երջանիկ պատահականությամբ հայտնի 40 օրը ձգվել էր 4 տարի։ Այս տարվա հունվարի 31-ին բռնվելուց հետո խմբի անդամները մինչ օրս դեռ հիշում են, թե էլ որտեղից ինչ են տարել։ Ուրիշի վաստակը ձեռք գցելու տարբերակներից մեկն էլ գողությունն է։ Այսպես էին մտածել երեք ընկերներն ու հայտ է գողության, բայց ցանցանքի հացը չի մարսվում, ահա ձեզ ևս մի օրինակ։ Այժմ մենք գտնում ենք ոստիկանության Մաշտոցի բաժնի մոտ, բարձրանանք վերև գործին ավելի մանրամասն ծանոթանալու համար։ Բաժնի ավագ օպերլիազոր Կարեն Ավակյանը ներկայացրեց բացահայտման ընթացքը։ Պարոն Ավակյան, ուր ենք մենք հիմա գնում, ինչ եք մեզ ուզում ներկայացնել։ Գնում ենք Դավթարշը վարչական տարած, որտեղ ցույց կտան, որտեղ կատարվել բնակարանային գողությունները։ Քանի էպիզոդ է եղել մոտավորապես մեզ կարող եք ասել։ Դավթարշը վարչական տարածքում 6 էպիզոդ, 6 բնակարանային գողության դեպքեր։ Քանի որ հանցագործությունը բազմադրվագ էր, որոշեցինք սկսել ամենասկզբից։ Այժմ մեր նկարանող խումբը մեկնում է Դավիթ Հաշենի 4-րդ թաղամաս, ներկայացնեն ու ձեզ դեպքերի վայրերը։ Դավիթ Հաշեն 4-րդ թաղամասի 29 շենքի մոտ։ 2-րդ Էլլատատիկը հեշտությամբ է հիշում 4 տարվա վաղեմության դեպքը, տուն վերադարձավ ու տեսավ ամեն ինչ տակնու վրա արած, սկզբում պարզվեց, թե որտեղից էին ներս մտել, հետո էլ, թե ինչ են տարել։ Իմ սոտվի հեռախոս են տարած, 35,000 փող են տարել, հենց թոշակը սպացել է, այդ աղել սունկի մեջ հետան։ $1,000 փող են տարել, փոքր պաունս, դրած աղել տեղ։ Որտեղ է դրած աղել։ Ես եկել եմ տեսել, սաղ սունկ կան քանդած հենց հաշամարած, փողը տարած։ Միջև հիմա դրես բանը չենք տարած։ Ցես տեղով բացել եմ, դա բազան, ես բանը չի եղել, ցես տեղով մտել։ Ճաղավանդակներ չեն եղել մի խոսքով այն ժամանակ։ Ճաղավանդակը այն ժամանակ չի եղել։ Եկել ենք, որ մտանք, սա ես տեղաշորերը, ձեն լրիվ կանդու կարապարած, գարջրով ինչքան դեշ մեշկա հանած թափած։ 2009 թվականի հոկտեմբերի 11-ին ոստիկանության ամփոփագրում տեղ գտավ բնակարանային գողության դեպք։ Դավթաշենի 4-րդ թաղամասի 29 շենքի 7-րդ բնակարանից ոսկեզարդեր, գումար ու տեխնիկա էին գողացել։ Մեկ շաբաթ առաջ ոստիկանության Մաշտոցի բաժնի տղաները մանրակրկիտ աշխատանքի արդյունքում քաղաքի գրեթե բոլոր վարչական շրջաններում բնակարանային գողություններ կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին 27-ամյա Կարեն Վարդանյանին, 27-ամյա Հայկ Կոջոյանին և զարմանալիորեն 27-ամյա Ռաֆայել Հարոյանին։ Վարդանյանը մատնացույց է արել դեպքերի վայրերը քնչական փորձարարության ժամանակ։ Բոլոր վայրերը դժվար է ներկայացնել, եթերաժամը չի բավականացնի։ Շենքի արտակ կողմերը գնում, ինչ ճանապարհ, ինչ տարբերակով են ներս մտել։ Գնանք, ընթացքում են առաջի հարկի ճաղավանդակից բռնվելով և բարձրանալով երկրորդ հարկի Եվրոպատուանները տեխնիկական միջոցի գործադրման բացել են և մուտք են գործել նշված բնակարան։ Եկանք Դավթաշեն նույն թաղամասի այս շենքի մոտ, որին 2009 թվականին ես էլ իմ ընկերների հետ այս ճաղավանդակները չկար, եկել ենք, իրանք բարձացել են վերև։
Հիմնականում առաջին երկրորդ հարկերի բնակիչների բնակարաններն են մտել ճարավանդակների։ Ճարավանդակների երկրորդ հարկի եվրոպականներով են ուղղորդել բնակարանները։ Ներքևի հատվածում ավտոտնակա, մոտենալով ավտոտնակի վերևի հատվածում կանգնելով բարձրացել են երկրորդ հարկ։ Հանցագործները վաղուց են միմյանց ճանաչել, երկուսը նույնիսկ ծառայության ժամանակ բուժվել են հոսպիտալում։ Ով գիտե երբ փանից էին մտմտացել հանցագործությունը։ Առաջին դուժողների հետ զրուցելուց հետո շարժվեցինք նույն թաղամասում գտնվող մեկ այլ դեպքի վայր։ 2009 թվականին դրանից հետո եկել ենք, բարձրացել են երկրորդ հարկ այս ճաղավանդակներով, այնտեղ չկար այս ճաղավանդակները, ես սպասել եմ ներքևում։ Չես մտել բնակարան։ Չէ, ես ներքևում եմ եղել։ Ինչի համար։ Որ մարդ կա, տեղյակ բայեմ։ 2009 թվականին ևս մեկ բնակարանային գողություն, խումբը իրականացրել է հենց այս շենքից։ Այդ բնակարանի պատուհանների վրա տեսնենք ճաղավանդակներ։ Ամբողջ ցավը ներառում է, որ ճաղավանդակները տեղադրվում են միայն գողություններից հետո։ Ոչ ոք չի մտածում, որ մինչև գողությունը իրենց տուն կարող են մտնել և տանել այն, ինչ արժեքավոր է իրենց համար՝ գումար, տեխնիկա, զարդեղեն։ Այս ամենից պարզ հետևություն. Օրենքի աչքը սուր է ու դերատակից պլստալը անհնար, բայց զգուշությունն ու զգոնությունը սեփական բնակարանը անարիք պահելու լավագույն միջոց է։ Այս հանցագործությունների հեղինակները պարզվեցին, իսկ սցենարը ոստիկանները խոտանեցին, բայց սրանց փոխարեն կարող են հայտնվել այլ սցենարիստներ։ Նոր նկարահանումներին պետք է պատրաստ լինեն բոլորը։ Ծնողներից լքված 15-ամյա Սարգիս Առաքելյանին մեր նախորդ հաղորդումներից մեկում անդրադարձել ենք։ Պատանին Ռուսաստանի Դաշնության Ռոստով քաղաքից հայրենիք տեղափոխվեց դեկտեմբերի 25-ին ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում։ Նրա դաստիարակությամբ զբաղվել չկարողանալու պատճառաբանությամբ Ռոստովում Սարգսից հրաժարվել էր մայրը։ Ոչ պակաս անհեթեթ պատճառաբանությամբ Հայաստանում որդուց հրաժարվեց նաև հայրը՝ Կոմիտաս Առաքելյանը։ Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոնում տեղավորված Սարգիս Առաքելյանի ուսման և այլ խնդիրների լուծումը ստանձնեց ոստիկանությունը։ Քրեական հետախուզության գլխավոր վարչությունում մի քանի տարբերակ քննարկվեց և հնարավոր եղավ Սարգսին տեղավորել Մխիթարյան դպրոցում։ Ի վերջո մենք կանգ առանք Մխիթարյան դպրոցի վրա, մեր կարծիքով այստեղ Մխիթարյան դպրոցում Սարգիսը կստանա լավ կրթություն, ունենա հնարավորինս լավ պայմաններ ապրելու համար։ Սարգսին հանդիպեցինք դպրոցում, 8-րդ դասարանում է սովորում, իրեն լավ է զգում, հոգատարության պակաս չունի, դպրոցում ամեն ինչ բարձր մակարդակի վրա է։ Սարգիսը դժվարանում է պատմություն, հայոց լեզու և գրականություն առարկաներից, դասընկերները կարդում են, ինքը լսում, սովորում է, բայց վստահ է, ուսուցիչների ու դասընկերների օգնությամբ շուտով լիովին կտիրապետի մայրենի լեզվին։ Մխիթարյան դպրոցում ուսումնառություն անցնող պատանիներին շաբաթը 2 անգամ պարտադիր այցելում են ծնողները, իրազեկվում նրանց առաջադիմության մասին շաբաթ կիրակի տանում տուն։ Սարգիսն այս հարցում նույնպես խնդիր չունի, ծնողների պարտականությունը ստանձնել է ոստիկանությունը։ Շաբաթական 2 անգամ քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցը կայցելի Սարգիսին, կհետաքրքրվի Սարգիսի վիճակով, ճակատագրով, ուսումով, կենսապայմաններով, կհանդիպի, կզրուցի անչափահասի հետ, նաև կլուծվի Սարգիսի արձակուրդի հարցերը, խնդիրները։ Ոստիկանությունը անում է ամեն ինչ, որպիսի Սարգիսը, նաև Սարգիսի նման այն անչափահասները, որոնք ցավոք սրտի լքվել են իրենց ծնողների կողմից, որպիսի դառնան լիարժեք քաղաքացի Հայաստանի Հանրապետության համար։ Սարգիս Առաքելյանին հանդիպել էինք ուղիղ մեկ ամիս առաջ, նրա հայացքում այն ժամանակ տագնապ անհանգստություն կար, մեկ ամիս անց ուրիշ Սարգսի տեսանք, ավելի վճռական էր, ավելի հանգիստ, ծնողներից լքված լինելու միտքը որքան էլ ցավոտ, բայց և իշխողը վստահությունն է, կողքին կան մարդիկ, որոնց օգնությամբ կհաղթահարի բոլոր դժվարությունները։ Yeah.
Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։